Կարձո դա սաբանքո դավալիան է բիս մքոնը պիրևմա դղես Եվրոպիս նոյդանձ է մորիգի սապրոտեստո ակցիա գամարդես, ակցիս մոնեց իլետա մոտխովնը ուծուլելիա, գրձել ուադի են դա դաբալ պրոցենտիանի սեսխեպիս կացեմա, ակցիս մոնեց իլեպիս մոտխովնես տղես կալակիս մերից Մուշավովս, կալակիս մերմա շեխոդրազ է ուրադղեբա սոցիալուրի դե յապի սախլեպիս պրոյեկց է գամախվիլա, ակցիիս մոնածիլեպիս ինպորմացիիտ բոլու աթիտղիս գանմովլովաշի, կամսախլեպիս թավոբազ է շետ ոբինեբա ոծ� Հելպասի արգուակ դամատ է բուլի դա առապերի։ Աջարիս մտարովաս, իմ կոյլա կալբատոս մինց պարլամենչի։ Սիստա խորով կալեպ սոլիդարովա գամոգվիցխադոն այուցիլ է բլատի միտորով, այս խարխի վինց դղես ասետ մտգոմարեով աշի արիս խող, խոալ է, իգիվ մատի պրոբլեմայիքն է բայի, այսետի դուղ, խուճաչի դարչ է բայի սոջախեպի, կալակի մարտեպաշի, կալակից մացխորովուլ եմ տանի մարտեպաշի, մե ուծ տիլոպրում ես պրոբլեմա գադավուցքուտ որաղացներատ, ես պրոբլեմա չեմ տույս արի սոցիալուրի ճանդացույս պրոգրամի վիրովոլությած ու ախործի էլ է, ամ պրոբլեմիս �